Esta mi representación para Chapet, Nicole Pashinyan. Բադասյան կառավարության հարգելի անդամներ, հարգելի տիկի Մարսպետ, մաքսային ծառայության հարգելի աշխատողներ, շնորհավորում եմ ձեզ և մեզ բոլորիս մաքսային ծառայության 30-ամյակի առիթով, և ես լիովին համաձայն եմ, որ սա շատ լավ առիթ է, որպեսզի մենք ամփոփենք 30-ամյա գործունեությունը և մաքսային ծառայության վերափոխման ռազմավարական նոր էջ բացենք։ Իհարկե մեր պետության կայացման ճանապարհին պետական ինստիտուտները, նաև հարկային ֆիսկալ մարմինների դերը շատ էական է, որովհետև պետության կարևորագույն ատրիբուտներից մեկն է մաքսային ծառայությունը, և այս ընթացքում իհարկե զարգացման բավականին բարդ ճանապարհ է անցել, և ես կուզեի սակայն, որ մենք ընդհանուր առմամբ մտածենք և շարունակենք այն պրոցեսը, որը վերջին տարիներին սկսել ենք պետական ծառայողի ընդհանրապես և մաքսային ծառայողի, հարկային ծառայողի և մարմինների կերպարի փոփոխության վերաբերյալ, և հանրային առումով էլ այս կոմունիկացիան պետք է ճիշտ մատուցվի, որովհետև մաքսային ծառայողը այն մարդը չէ, ով ենթադրենք մի քանի տոպրակ ապրանք բերող խեղճ քաղաքացուց փորձում է դրան վերցնել, այլ մաքսային ծառայողը այն մարդն է, ով պետական գործառույթ է իրականացնում, և մաքսային ծառայության իմիջի փոփոխության և ընդհանրապես ընկալման փոփոխության մասին խոսելիս մենք պետք է խոսենք նաև քաղաքացիների ընկալման փոփոխության մասին, որովհետև շատ դեպքերում այդ ընկալումը չկա, որ այն ամենը, ինչ մեզ շրջապատում է, և այն իրականությունը, որ մենք այսօր ունենք, ի վերջո սկսվում է քաղաքացու պետության կամ պետության նկատմամբ ունեցած պարտավորությունների կատարումից, այն պարտավորությունը, որը ըստ էության քաղաքացիների պայմանավորվածությունն է պետություն ստեղծելու մասին։ Այսինքն, ինչու են քաղաքացիները հարկեր մաքսավճարներ, տուրքեր վճարում, որովհետև քաղաքացիները մենք բոլորս պայմանավորվել ենք, որ մենք պետք է ունենանք պետություն, այդ պետությունը պետք է գործի հետևյալ կանոններով, և այդ կանոնների շրջանակներում մենք պետք է կատարենք վճարումներ, որով պետք է լուծենք և բավարարենք այն կարիքները, որ մենք ունենք։ Եվ ընդհանուր առմամբ ես հույս ունեմ, որ նաև տարածաշրջանային փոփոխությունների և զարգացումների բերումով Հայաստանի Հանրապետությունը տարածիկ շատ ավելի մեծ նոր պոտենցիալ ձեռք կբերի, և այս առումով էլ մաքսային ծառայության ընթացակարգերի գործառույթների բարելավումը շատ էական է, որպեսզի տարածիկ գրավիչ երկիր լինի Հայաստանի Հանրապետությունը, և սրա համար ոչ միայն ճանապարհները, կոմունիկացիաներն են կարևոր, այլև այն ծառայությունները, որոնք մատուցվում են մասնավորապես մաքսային ծառայության կողմից։ Ես, հարգելի ներկաներ, կրկին անգամ ուզում եմ շնորհավորել մեզ բոլորիս մաքսային ծառայության այս նշանակալի հոբելյանի առիթով, ուզում եմ
բոլոր ծառայողներին շնորհակալություն հայտնել մաքսային ծառայության կայացման գործում իրենց ներդրման համար եւ հաջողություններ մաղթել մեզ բոլորիս պետական ինստիտուտների հետագա կայացման գործում հաջողակ լինելու իմաստով եւ այդ թվում մաքսային ծառայության հետագա վերապոխման իմաստով, որ մաքսային ծառայության իմիջը գնալով ավելի ու ավելի լավը դառնա եւ ի վերջո թեկուզ եւ չհասնենք այնուամենայնիվ մենք պետք է ծկտենք կատարելության։ Շնորհակալ եմ եւ կրկին շնորհակալ եմ։ Հայաստանի Հանրապետության մաքսային համակարգի ստեղծման 30-ամյակի կապակցությամբ մաքսային համակարգի զարգացման գործունեության ավանդի համար Հայաստանի Հանրապետության վարչապետի հուշամեդալով պարգևատրվել են Լիլիթ Հրայրի Ավետիսյանը, Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսային հսկողության վարչության մաքսային վարչարարության եւ մաքսային գործի զարգացման բաժնի պետ։ Ռաֆայել Լենսերի Գրիգորյանը, Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվական տեխնոլոգիաների վարչության պետի տեղակալ։ Միքայել Մուշեղի Փաշայանը, Մասշտաբ Սահմանափակ Պատասխանատվության Ընկերության գլխավոր փորձագետ։ Երկարամյա բարեխիղճ եւ արդյունավետ աշխատանքի համար Հայաստանի Հանրապետության վարչապետի շնորհակալագրով պարգևատրվել են Գոհար Զավենի Սահակյանը, Պետական Եկամուտների Կոմիտեի հետ բացթողումային հսկողության վարչության պետ։ Գուրգեն Բախշի Դավթյանը, Պետական Եկամուտների Կոմիտեի ներքին անվտանգության վարչության պետի տեղակալ։ Արսեն Կարլենի Ղարիբյանը, Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվական տեխնոլոգիաների վարչության տեղեկատվության փոխանակման եւ կառավարման բաժնի պետ։